Գիտեմ բառը լա արդեն։ Դե փոքրուց գենիս տեսնես բաբատ կաշխատի դյոքնես Արմենիա մեջնի օրեղալ գսիրես Կուկաս մտնես գենիս մարոդիս կես պես կամաս կամած անկախ քեզ սկսոր Ու գենես կամաս կամած պես կոկնես դու եքեզի լավ կզգաս որ արդեն բաբայիդ կոկնես պես դառնաս կտար Գիտեք իշխել համի որ դելնիկ դու սարձանեք շատ կան տարպիններ, բայց կորող ճուղ իշխոր է անի էլ, սենք սավարկի ավարատ կան պարգարկակ ունենան, սկսենք պես պանում սարկելը, կսեն տարպին են, բայց հենց տարպնություն է, բաղթում էդո կարող է կորի էրտ։ Սա արդեն կանցնի ստանոքով հեշտ տարբերակներով են հինի կարդեն պիճանապ սեպրզա։ Ես փուքսան է, բաբայիս բաբիկի փուքսան է, 100 տարուց ավել է էլի արդեն կա, դարդպես նայենք կը չի աշխատի չեն այդ, ստեղ էլի ուրիշ կորզիքներ է կա, ուրակ կա, ոտն ուրակ կա, շատ հին կորզիքներ են էլ, համիկ բավ արբետները զարկացել են, սոնցով կորչեն են։ Գյումրին ինքը դարձավ գեղարվեստական դարտնության, ոչ միայն պարզապես դարտնության ավանդույթների պահպանման մի տարածք, այլ գեղարվեստական դարտնության տարածք։ UNESCO-ի գրանցումը ոչնչական արժեքների ցանկում Գյումրիի դարտնության ավանդույթի, վարպետների մոտ ավելի է մեծ ասել պատասխանատվություն, որ ինք անպայման պետք է պահպանեն արեստը և փոխանցեն նոր աշակերտներ ստեղծեն և քաղաքում արեստը պետք է ունենա շարունակություն անպայման։
ամեն ինչ կախված է սիրելուց, արդեն միջի եղավ, կսիրես, կհասկանաս, որ դու կորցնելու բան չէ։ Մարդին չէ դիտա ունենա ու շարունակ իր ազգը։ Մեր ազգի տեղեկ ուրիշ կորս բաբշե չեն երեն, միշտ էս կորցն են երեն։ Պես կհասկանաս, որ կորցնելու իրավունք չունես, սեն էս պիտի։ Так, я говорю, ты давали, хеште, я улаю, стала, как мартанцев.